Այդ մեր որեր գինսը Սուրբ Եղիցի անուն քո, Եղեսը արքայություն քո, Եղիցին կամ քո, որպես երգինսը վերգրի, Սած մեր հանապազոր տուր մեզ այսօր, Եվ փող մեզ պարդիս մեզ, որպես եր մեկ թողունքներոց պարդաբանած, Եվ մի տանիս մեզ իփորձություն, այլ փրկիազ մեզ իչարեն, Զիքոյը արքայություն և զորություն և պարք հավիդյանս ամեն, Ես գործը ծերած մերոց ուղի հարայի մեզ տեր, Եվ ես գործը ծերած մերոց հաջողյա մեզ ամեն։ Ուրեմն ես ուրախ եմ ձեզ այսօր տեսնելու այստեղ, հուսանք որ էլի դեռ մի երիտասարդներ մեզ կմիանան, ես տեսիլք ունեմ, տեսիլք ապագայի սենց, որստե տեղ չպիտի անենք, ուրիշ տեղ պիտի գնանք, տեղ չպիտի անենք այստեղ։ Երեկի կլինի մի օր։ Ուրախ եմ ուրեմն ձեզ տեսնելու, եւ այսօր մեր երիտասարդների Սուրբ Նշան եկեղեցու երիտասարդների երրորդ ըստ երևույթին հոգևոր դասի հանդիպումը կունենան։ Անցած դասը ներկայացրեցի ցույց տվեցի նոր եկածներին։ Ուրեմն այսօր մեր երրորդ հանդիպումն է, նախորդ դասին սկսել ենք «Ով եմ ես» թեմայով դասընթացը։ Ինչի, որովհետև շատ կարևոր է, որ մենք Աստծուն ճանաչենք, բայց նախ մենք մեզ պիտի ճանաչենք, չէ՞, մենք տիեզերքներ ենք ուսումնասիրում, բայց ինքներս մեզ չգիտենք, բայց մեր դիրքը Աստծո առաջ շտելու համար մենք մեզ էլ պիտի ճանաչենք, դրա համար մեր հանդիպումները հենց այս բանով է եկել սկսել, «Ով եմ ես»։ Եվ նախորդ դասին մեր երեխեքը, որ անցած տարի էր իրականը, մի տարի անցելավ, ուրեմն նախորդ դասին մեր երեխաները ամեն մեկի խոսեց իրա մասին, երեք բառով, այս եկանք հասանք ստեղ, որտեղ ասում է, եթե կամենայք նկարագրել ինքներդ ձեզ, երեք բառ կօգտագործեիք։ Եվ այսօր ես ուզում եմ առաջինը, որովհետև էլ եմ ասում, քաջ մարդը երևի թե Սուրենը կլինի, Սուրեն ջան, հիմա կուզեմ, որ մի երեք բառով փորձեիք բացատրել, դու ինչպիսի մարդ ես, ասենք, հավատացյալ ես, անհավատես, չգիտեմ, կռբարարես, ոնց ասեմ, հուսահատվող ես, հիվանդ ես, առողջ ես, ոնց էլի, ներքին և արտաքին կարող լինի, հիմա դու օրինակի համար ինչ կարաս ասես քո մասին, թեմա հեշտ է, բայց դժվար է, գիտեք։ Ողջույն ձեզ բոլորին, ուրախ եմ ձեզ մեր հայրի շուրջ գնալու։ Ես ինձ բնութագրում հետևյալ կերպ, որ անհամեստություն չթվա, աստվածասեր եմ։ Մենք էլ աստվածասերներ ունենք, ասեմ, բայց ասածներ կա, աստվածասեր։ Եթե կարող եմ շարքին ավելացնել, ընկերասեր որպես առանձին կատեգորիա։ Հա, էլ ընկերասերներ ունենք, ասեց ասել, հա։ Ու մարդ, ով որ փորձում ես կյանքում հնարավորինս վախեր չունենալ, այսինքն դեպուզ վախենալ, բայց գործը վերցրել։ Հա, այսինքն դու ինչքան ես հասկանում, դա լավ բան է, բայց քո անձ եթե ես բանանեմ, ուրեմն ինչ-որ վախեր կան մեջդ, ինչ-որ բանից, որ ուզում ես չվախենաս։ Չէ, անկախ ամեն ինչից, դե բոլորն էլ վախեր ունեն, բայց… Չէ, ամարձակ ես ձեզ ասում, կա չէ, որ անգլերն է ձպրազ է կեկա, որ վախենում ես, բայց անկախ ամեն ինչից, դու հետ իրիտես, որ ես պիտի անես, ես կանես։ Հա, ուզում ես մի խոսքով մինչ եմ վերջ գնացող ես, տեղ ասեղ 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 ա ամուսին երկին երիտասարդ ընտանիք են և մեր երիտասարդներից են Սուրբ Նշանի և այսօր միացել են մեզ։ Երևի դանք կլխից ընտանիքի, այո լսում եմ, անունը, Արտյոմ, գիշեք։ Անհանգիստ, մեր նման, հա, հետո։ Ենք արդեն։ Երոտը չկա, երոտը չեք կալ, նայք դժվար է իրականում նկարագրել է, աղջիկ ես, նոնա, նոնա, աղջիկներ իշեք, նոնանա, հա նոնա ճան,
Ani ich will mit der Art und mit der Art so, weißt du? Hangi ist? Ha, nadel hangi ist denn gehen, ha? Heto? Na, wo ich am hangi ist macht es. Ha? Gelaser? Wow, ich muss denn gelaser, ich hatte nicht hangi gelaser, du ne? Was bani ne kara kasik, mir da gerade so wie as. Eli el bu barın bir var. Eli el bu kızı var. Laf. Çınar at eli ayı gel. Çın? Hadi bir çeyre. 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 Dersi çeyre. E doğru çeyre. Hayır. Ha. Sen daha fazla çağır. İlk ne havan yasas. Lesi yere kalk uzatı yere kalk. Ama ne gerek bu orijinal ağzım ne ki? Tenç ne kadar ne daha? O çekilde ki sayı zorlu değil. Ve ne diyorsun daha fazla çağır ilk ne havan ne var? Ve bak bağlı ver seki. Bağlı ver seki. Ha. Yem yasas ey. Lan. Korkuluk. Ve ben ki kez ipsemle kalik sanırtınk. Zayına girilink. Ես որ ինչ ուրախ եմ, որ ասեմ նշանաստերով ու ընտանիքներով են, ընդեղ նշանածի հետա եկե, բարով ես եկե մեր մոտ, ուրեմը տես դե ինչ ագրած էքրանին, եթե կամենայի նկարագրել ինքը պքես, հա, ինքը պքես, ինչ երեք բար կոպտագործեք դրա համար, քո մասին ենք ուզում լսենք, անունդ նախ, Արմենի, Շատ-շատ լավ է, որ մենք մեր եկեղեցու կամաց-կամաց իրար, նա մանավան չայլում, անունում կիմանանք։ Ես ուրեմն ասել եմ, երբ որ մարդիկ գալիս են եկեղեցի, կանգնում են ընդեղ, ինչ-որ ժամանակ սպասում են և գնում են, քիչ առաջ էլ առանց նկարելու ասեցի, նման են մարդկանց, որ կանգարում եք են կամ ավտոբուսի մեջ հավաքվել են, ինչ-որ ժամանակ կանգնում են իրար կողքի, չէ, ավտոբուսը նստում են, կամ նստում են իրար կողքի, հետո իշտին գնում են ոչ մեկին չի ճանաչում։ Հիմա եկեղեցին ավտոբուս չի, ավտոկանգար չի, գնացքի կայարան չի, եկեղեցին մի տեղա, որ մենք բոլորս հավաքում ենք մի մեկի շուրջ, Աստծո շուրջ։ Եվ մենք ըստ երևույթին Աստծո զավակներն են, բայց Աստծո զավակները իրար պիտի ճանաչեն, իրար պիտի ճանաչեն, պիտի իմանան, ոչ միայն իմանան, թե մարդկանց վիճակը ոնց է, ամուսնացած են, նշանված են եւ այլն, այլ իմանան, որ ինքնահավան մեկնում են իրանց ֆոտը, նաեւ բրի, օրինակ, դե ընտանիքի մեջ գիտեք, ուզում են այդպես երեխեք, բաց այդ երեխեքին մենք ավելի շատ ենք սիրում, չեն չարաճճի երեխեքին, չեն սիրում, ճիշտ է, որովհետև մնացածը եթե բան են, այդ մնացածին այդ մեկը, որ թույլ տեղն է, թույլ օղակն է, իրան փայփայի լապել, լավ, ուրեմն մենք դրա համար պիտի ճանաչենք իրար, Արմենուհի, նոմը լսենք Արմենուհին, Արմենուհի ջան, անամպեր, անցել, մեկը ինչ էիր, մեկը ասեցիր, բայց, ասիր անհամպեր, Մորացկոտ Այ խեշտեղ աջավ, ոնց ես դիմանին Մորացկոտ Ասիք են էտի մասնագիտականա, չի ուզում հիշի Սկացայք դետո Ու երևի կոպի Կոպի Չեն ճանացում բիթերին են, չէ իրա, լավ Հարդ ասեր ուրանց սեցի ճանաչ են արդեր Լավ, ուրեմն շատ լավա, որ այս ամենին չէ դուք ասեցիք թե ինքնաքնադատության իմ աստովալա մարդը պինքի իրան ճանաչի վատ կողմեն է պիտի ասի, այդ վատ կողմերը հիմնականում ապաշխարության ժամանակ թողմենա, որ պոպոխության է տարգի մեզ տարբերություն, դրա մասին կիմանակ, լավա, որ եսի ասեցիք, հիմա ես սկսում եմ նոր դասը, այդ նոր դասը կոչում է անհատի անիր, անիր տեսել եք, կլոր, ուրեմն ամեն մարդս կյանքի ընթացքում, մեզանից ամեն մեկը, որ այստեղ նստացա, այդ կյանքի ընթացքը կսկսի ճիշտ աշխատել, պատտվել անիրի նման, եթե մենք ճանաչենք ինքներս մեզ, եվ այդ դասը դրա համար է կոչում անհատի մեզ, անհատականության անիր, ուրեմն
դուք անհատ եք։ Գիտեք դրա մասին, թե չգիտեք, հա՞։ Առաջին թեման, ուրեմն, սա է, մարդը որպես անհատ։ Ինչ է նշանակում անհատ։ Ձեր կարծիքով։ Բառը արդեն, բառը եկեք քննենք, անհատ։ Հա՞։ Հատիկը, ավասնացած։ Հա՞։ Լսում եք, դիգրան, մի բան ասա։ Այ անհաշվելի։ Այսինքն անհաշվելի։ Տեսեք, մենք հատ չենք, մենք անհատ ենք։ Եվ մենք առանձին ամեն մեկս նաև անհատականություն ենք մեր մեջ ունենք։ Մենք նման չենք ուրիշին։ Բայց անհատականությունը սահմանելու համար 4 ոլորտներ կան, 5-ն են ավելի ճիշտ, բայց 4 ոլորտներ կան։ Առաջին 3-4-ը հիմա մենք քննարկենք, 5-րդը կա, հետո մենք դրան կանադառնանք ամենավերջում։ Առաջինը կոչվում է ի՞նչ, կարդացեք, ֆիզիկական, ֆիզիկական։ Երկրորդը կոչվում է սոցիալական։ Երրորդը կոչվում է մտավոր կամ ինտելեկտուալ։ Չորրորդը զգացմունքային։ Այսինքն նայեք, դուք ունեք ֆիզիկա, չէ՞։ Չէ՞, միայն չէ, մարմնի մեջ չեք։ Ֆիզիկա ունեք, ֆիզիկական մարմին ունեք։ Հիմա մենք հավաքվել ենք մի հատ խմբի մեջ, ենթադրենք եկեղեցու։ Սա սոցիալականն է մեզ, մեր անապի սոցիալական կողմնա ցույց տալիս։ Ինտելեկտուալ, ձեր մտավոր կողմնա, ամեն մեկը մի ձեր, սրանց առանձին անդրադառնալու ենք մենք։ Այսօր թեթև ենք անդրադառնում, հետո ամեն մի դասին, ամեն մի ոլորտին ենք անդրադառնում։ Մյուսը զգացմունքայինություն ունեք, չէ՞, ձեր մեջ։ Ունեք թե չունեք։ Մենք օրինակ ձեր մեջ, դա լավ չի երևում, այսօր կխոսենք դրա մասին։ Եվ երրորդը, որը անապի անիվա դարձնում, դա 5-րդն է, հոգևոր ոլորտը, որը շրջապատում է մարդու ֆիզիկական, մտավոր, զգացմունքային և սոցիալական ոլորտները։ Ուրեմն, եթե այդ ամեն ինչը ասենք շրջապատում է, հիմա մի քիչ այդ անիվը կտեսնենք, դա դառնում է անիվ ու սկսում է աշխատել կյանքը, ճիշտ է սկսում աշխատել կյանքը։ Ուրեմն, անատի ֆիզիկական ոլորտը։ Ուրեմն, մենք ասեցինք, որ մենք ինչ ենք, անհատ։ Մենք յուրահատուկ ենք, մեր նմանը չկա աշխարհի մեջ, ասես չկա քեզի նման, չէ՞։ Ուրեմն, մեր նմանը չկա աշխարհում, Աստված մեզ յուրահատուկ է ստեղծել, անկախ մեր աչքի գույնից եւ այլն եւ այլն, մենք անհատ ենք։ Հիմա ունենք ի՞նչ է ֆիզիկական ոլորտը մարդ։ Ուրեմն, դա նաեա, որ մարդը ո՞նց է ստեղծված։ Մի շատերը կարողա դուրը չի գալիս քիթը մի թե, չէ՞, աչքերի գույնը բան։ Կան, չէ՞, դες մարդիկ։ Երեսների տեսքը, մաշկը, չէ՞։ Ուրեմն, մարդիկ, բայց Աստված ձեզ այդպես է ստեղծել։ Ուրեմն, յուրաքանչյուր ստեղծված մարդու ինչպիսի տեսք ունենալն է վերաբերվում մարդու ֆիզիկական ոլորտը։ Ուրեմն, նախքան որ մարդիկ մեր ներսը կտեսնեն ու մեզ կճանաչեն, չէ՞, ընդհանրապես ներսն է, չէ՞, մարդուն ցույց տալիս իր էությունը իրական։ Սկզբից առաջինը, որ դու տեսնում ես մարդուն, օրինակ ես տեսնում եմ Սուրենին, տեսնեմ Սուրենը շնչղային եկել է, չկարող ես իրտը շատ բարի ան գերասեր բան չէ, բայց առաջինը նայում եմ դեմքին, ճիշտ է, թե չէ, հա՞, շատ չի։ Մի անշան։ Ուրեմն, նախ տեսնում ենք մենք արտաքին տեսքը մարդու։ Ասացի, որ ամեն մարդ իր ձևով յուրահատուկ է ստեղծված։ Օրինակի համար, մեկը ստեղծված է ոնց։ Այն այնտեղ գրած է։ Բարձրահասակ։ Սուրենի նման։ Այդտեղ իրականում բարձրահասակն են։ Մյուսը ստեղծված է ցածրահասակ, ում նման, իմ նման, ձեր նման, ոմանց։ Ուրեմն, մեկը ունի շագանակագույն աչքեր,
Ողունի։ Ես։ Մեծամասնությունը։ Մեկ ունի կապուտ աչքեր կամ կանաչ, ով է։ Հերացիկը։ Անունը դի՞ չէ։ Նորան ունի այս գույնի աչքեր, հա։ Երկար քիթով ունի։ Ես։ Հա, կոնը կարտոֆ քիթա։ Մեկ էսպիսի քիթ ունի։ Դու ի՞նչ ես ճպտում, քո նա երկար։ Հա, ով ունի այս։ Օ, օ։ Այո։ Երկար քիթ ունի ես, հա։ Ուրեմն այս ամենը, նայեք, մեզ տարբերում է։ Մեզ տարբեր է դարձնում։ Մեզ տարբեր է դարձնում։ Բայց այս ամեջ գեղեցկություն կա։ Դու պատկերացնում ես բոլորը դին նման լեք։ Ուրիշ օրինա չբերեմ։ Գալիս է նոնա տեր նշանի նման, չար։ Մորուքով։ Կամ սուրենը վարաջը հակած։ Օրինա, հասկացաք։ Ուրեմն այս անատականությունը, ուրեմն այս ֆիզիկական ոլորտը եզակի լինելով հանդես, անկրկնային լինելով հանդես, ինքը աշխարհը դարձնում է բազմազան։ Այս նրա մեջ գեղեցկություն կա։ Նույնիսկ մարմնի անդամները, եթե նույնը լինեն, բոլորը աչք լինեն, բոլորը քիթ լինեն, մարդուն է դիմել Պողոս Առաքյալն ասում է, չէ՞։ Ուրեմն մարմնի անդամներն էլ են տարբեր։ Եվ երբեմն շատ պատմված անդամներ թաք ունեն, շատ այնպես գեղեցիկ անդամներ քիթը ուր ասես խոթում են, հասկացար եք, քիթը գնում է ուր ասես, աչքերը հայտնի են, երկու հատ են, ինչի՞ որ լավ տեսնի, բերանը մի հատ ա, որ ինչ ինչ խոսա, ականջները երկու հատ են, որ երկու հատ լսի, հասկանում եք, սա բազմազանություն ա դա։ Եվ մենք լրիվս տարբերվենք, երբեք մի դրեք ձեզ համեմատեք ուրիշի հետ։ Հենց որ սկսեցիք դուք ձեզ համեմատել ցանկացած չափանիշի մեջ ուրիշի հետ, նա ստրեսիկ վիճակի մեջ է կնգնելու, որովհետև դուք միշտ թերագնահատելու եք ձեզ, բայց իմացեք, որ Աստված ձեզ գնահատում է, ոչ թե թերագնահատում է, եւ ինքը չի սխալվել, որ ձեզ ստեղծել է այսպես։ Մեկն ասում է, այդ քաչալ եմ, սա լավ, ի՞նչ է լավ դրանից, ասում է, մյուս ասում է, քիթս երկար է, պիտի կարճացնեմ, հիմա կա, չէ՞, այդպես բանից, չէ։ Երբեք մի կոմպլեքսավորեք, Աստված ձեզ յուրահատուկ աստեղծել, եւ այդ յուրահատկության մեջ հավատացեք, դուք ամենագեղեցիկն եք աշխարհում։ Աղջիկներն ամառան ձեզ եմ ասում։ Ուրեմն հատակեքը ոչինչ, դες բաների մասին չեն մտածում դրա համառը։ Չեն ասում մտածում են մեկ։ Ուրեմն մյուսը անատի սոցիալական ոլորտ։ Սա մեր եսի, սա մեր եսի, ուրեմն մի հիշարժան հիշատակության արժանի մասն է։ Այն է, թե մենք ինչպես ենք շփվում այդ մարդկանց հետ, շփվում ենք թե չենք շփվում։ Մարդը չի շփվում, չէ՞, առանձնացած է, այսպես ասեմ, սոցիալականացված չի, մարդկանց մեջ չի սիրում մտնել եւ այլն, միության մեջ չի ուզում գա, չի ուզում ճանաչի, ուզում է, բայց քաշված է, այսպես ասենք։ Սա հենց նա մասին է սոցիալական մեր ոլորտը, թե ինչպես ենք մենք մարդկանց հետ շփվում, ինչպես ենք ընկերներ ձեռք բերում, մեր ժամանակը մեր ընկերության մեջ անցկացնում, դրանք են բոլոր լավ եւ վատ վարվելաձևերն են, որ կարանք մենք վարվենք ուրիշների կամ մեր հանդեպ։ Էսի սոցիալական ոլորտին է մարդուն վերաբերում, հասկացանք իրար։ Մյուսը անատի ինտելեկտուալ կամ մտավոր ոլորտ։ Մեր ես ես կողմեր հեշտ չի տեսնել, օրինակ ես չգիտեմ ձեր գլխի մեջ ինչ կա, նա ճիշտ է բոլորի տենակ լավնա, սենց խանգիր գնա, մեկ իշ ներքև իչեցնում դամ չէ, քո վրա է պայի։ Ուրեմն Էրեխեք ջան, մենք չգիտենք, սա չի երևում, քո ուղեղը ինչքան է զարգացած, մտավոր ինչ կարողություններ ունես դու, ինչ մտքեր ունես նույնիսկ, կյանքի նկատմամբ ինչ հայացքներ ունես, սա դժվար է երևում։ Եվ հիմնականում երևում է այն ժամանակ, երբ որ դուք սկսում եք որոշակի ձևով ապրել, այսինքն մարդը եթե սաղոր օրինակի համար սպորտային շորա հակած, պարզա չէ իրան միտքի ինչ գրիրն է, սպորտ հետ կապ ունի, ինչ որ տենց ա իրան պատկերացնում, չէ, իրան մտավոր էդ բանը։
Հա։ Ինչ է կարծում, սխալ եմ ասում։ Մի քիչ դժվար է ասի, ապրելու ձևն է, մտածելակերպը, թե ես ոնց պիտի ապրեմ։ Օրինակի համար, մարդը եթե շարվար չի ակնում, աղջիկը շարվար չի ակնում, կամ տղայը շարվար է ակնում, մանը յուկա է ակնում, արդեն իրա մտավոր բաները հասկանում ես, մտքի բաները, այսինքն ոնց կարա լինի արդեն, ճիշտ արտաքինից արտաքինում դա ֆիզիկականի մեջ, բայց միտքը սա դժվար է, ուրեմն տեսնելը։ Մյուս բանը ձեր զգացմունքային ոլորտը ես չգիտեմ։ Դա էլի մի ոլորտ է մտավորի նման, որ այնքան էլ հեշտությամբ նկատելի չէ մյուսների համար։ Եվ ուրեմն մարդիկ տեսնում են միայն մեր զգացումները, որոնք մենք ցույց ենք տալիս։ Օրինակ, եթե մի հատ բան արելու բարկանում ենք եւ ուրա բարկացկոտ են հնա։ Հա։ Դա բարկացկոտ են ու մենք անցած դասից, ուրեմն մեկը բարկանում է, մենք նոր հասկանում ենք, որ ինքը ինչա բարկացող անձնավորություն, չէ՞, ջղային, ջղային։ Մյուսը ինչ անում։ Հա։ Մյուս դա ծմանն է։ Հա, արտասում է օրինակի համար։ Հասկանում եք, որ հուզվեց։ Մի հատ բանից էլի հասկանում, հասկանում ես ինչա։ Այսինքն ինչքան որ ինքը ցույց է տալիս, այս զգացմունքները այն են, ինչ որ մենք զգում ենք որոշակի իրադարձությունների մարդկանց եւ հանգամանքի առաջությամբ։ Օրինակի համար ես երեք ինչ էր։ Բարգանա։ Չէ, արդյունքով լծվավ աչքերս, մի հատ երկեր ինչ էր չգիտեմ, լսեցի, բայց հուզվա։ Վիդեո հոլովակ։ Հա, վիդեո հոլովակ եմ, ինչ չգիտեմ։ Որ դուք էլ եք ուզը, հա։ Ռամ հնդկական կինո ես նայում, ուզում ես։ Լավ։ Տենց էլ այն։ Հա, նայում ես եւ ուզում ես, ընդ։ Հերոսը մեռավ, զոհվեց, էր իր չասավ եւ այն։ Եթե դուք զուսպ մարդ եք եւ չեք ցուցադրում ձեր զգացմունքային հատվածը, երբեմն էլ հոգեբանը գիտեմ, որ հակառակ են ցույց տալիս, օրինակ մարդիկ կան ժպտում են, բայց ներքին ներքուս փխուր մարդիկ են։ Այդ ժպտալը այն փակելու համար է, այսպես ասեմ, այն ներքին տխրությունը փակելու համար։ Ուրեմն եթե դուք զուս մարդ եք կամ չափավոր մարդ եք կամ կարողանում եք կառավարել ձեր զգացմունքները, ձեր այդ անհատականության կողմը դժվար է իմանալ։ Միայն այն ժամանակ, երբ որ մարդը խոսում է իր զգացմունքների մասին, դա էմոցիոնալ ոլորտը բացում է ուրիշների առաջ։ Դու այսօր ինչ որ բաներ սկսեցիր խոսել, որ դու ես էմոցիոնալ խոսեցի խոհանակի համար, եւ ինչ որ բաներ քո ասես ուզեցար հանել դուս, հանեցիր դուս։ Լավ, ուրեմն եւ այս ամեն ինչը հասկացանք չորս ոլորտները, որոնք էին ֆիզիկական։ Լավ, օ քասի նաձ։ Մեկը, մեկը։ Նա մեկը թո ասի մեկը։ Ֆիզիկական, օփ, մյուսը։ Սոցիալական։ Մտավոր, ինտելեկտուալ եւ զգացմունքային։ Ուրեմն այս ամեն ինչը, երբ որ մարդը ունի, բայց չունի հոգեոր իր շուրջ, իրա կյանքի անիվը ճիշտ չի գնում։ Ոնց որ ծուռ անիվը կամ տեսել եք անիվի կեսը, որ հանեք գնաս տպ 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 դիքելի, չէ՞։ Ուրեմն ես ուզում եմ ասել, որ հոգևորի եւ աստվածայինի, երբ որ այդ ամեն ինչը դնում ես այս հոգևորի եւ աստվածայինի մեջ, այդ ժամանակա, որ այդ անիվը ճիշտ է աշխատում, սկսում է պատտվել կյանքի անիվը ճիշտ։ Եթե չկա այդ հոգևորը, հա, ինքը ապրում է, արժեքը ինքը կա, ինքը այդ սոցիալական, բայց իր անգերության մեջ կարա կաղա, իր ֆիզիկականի մեջ կարող է այնպիսի վիճակներ ունենա, որ եթե հոգևորը չկա, օրինակ ունի ինչ-որ հաշմանդամություն եւ ֆիզիկական է, չէ՞ դա, եւ ինքը չունի այդ հոգևորի մեջ չէ դա ամեն ինչ, ինքը ողբերգություն կարա տան այդ ամեն ինչը, իր կյանքը կարող է շատ դժվար դառնա այդ ամեն ինչի մեջ։ Ուրեմն այս գործառույթը, որ համապարփակ ոլորտ է դարձնում ես մարդկային կյանքը, դա հոգևոր ոլորտն է։ Սա ամեն մեկից հոգևոր զարգացումն է, որի շնորհիվ մեր անձի բոլոր բաղադրիչները մեկ ամբողջության մեջ են կապվում, եւ այս ամեն ինչը գծապատկերի միջոցով կարող ենք տեսնել։ Նայեք այս գծապատկերը, տեսնում եք ֆիզիկական, սոցիալական, զգացմունքային, բայց այսի անիվ չի, անիվ դառնում է, երբ որ այն կլորով, հոգևորով մենք
բարուրում ենք կամ ուրեմն ամեն ինչը առնում ենք դրա մեջ։ Տեսեք, այս հա աշխարհի մեջ ամեն մարդ ունի այս 5 ուրեմն անատականության 5 ոլորտները, դաշտերը, որոնցով որոշում է թե ինչպիսին են իրենք։ Մեզանից ամեն մեկը գտնվում է այդ ոլորտների ամեն մեկից է տարբեր զարգացվածության աստիճանների մեջ։ Հա, հոգևորինն ենք մենք տարբեր զարգացվածություն։ Ես օրինակ մի քիչ կարող եմ ուրիշ ձև եմ դուք, եւ դրա համար երբեք օրինակի համար օրինակ կարաք վերցնեք սուրբ մարդկանցից։ Այս սուրբ մարդի, այսինքն սուրբ Սարգիս օրինակ երեկես, չէ՞, սուրբ Սարգիսի այդ նվիրումի օրինակը կարող եք վերցնել եւ ձգտել, որ այդպիսի նվիրում ունենաք, օրինակ Աստուծուն։ Բայց դուք երբեք չպետք է ձգտեք Սուրբ Սարգիսի նման լինեք, չեք կարող լինել։ Սուրբ Սարգիսը անհատ է, դուք էլ անհատ եք, Սուրբ Սարգիսը ուրիշ ժամանակում էր ապրում եւ ուրիշ տեղ, դուք էստեղ եք ապրում եւ ուրիշ տեղ եւ ուրիշ ժամանակների մեջ, հա՞։ Օրինակը կարաք վերցնեք, ցգտումը կարաք ունենաք, բայց իր նմանը ճիշտ չեք կարող լինել, որովհետեւ դուք էլ առանձին անհատ եք։ Ուրեմն եւ ձեզ մի բան ասեմ, մեր եկեղեցու հայրերն ասում են, օրինակ վերջին օրերում, երբ որ աշխարհի վերջին օրերը գա, այդ ժամանակի սուրբ մարդիկ ավելի զորավոր պիտի լինեն, քան թե այն ժամանակները, որտեղ գիտեք ինչ, օրինակի համար հիմա շատ դժվար է շատ բաներից, որտեղ ինտերնետ կա, հեռուստատեսություն, մեդիա կա, չէ՞, այսինքն գայթակ ժամանակները փոխվել են, գայթակղության ձևերը տարբեր են, հասնելու ձևերը տարբեր են մեզ, հա՞, այն ժամանակ էր մարդը ինչ, նույնիսկ մեքենան շարժվելու ժամանակն է, չէ՞, տարբեր հիմա։ Առաջ օրինակ որ գնում էին մարդիկ ոտքով ուխտի, չէ՞, հեսա կարող անստի մի ժամ հետո Երուսաղեմում լինի, բայց այն ժամանակ ինքը դժվարություններով պետք է գնար, չէ՞, բայց այսօրվա գայթակղությունն է տարբեր, նստած ես գալիս կպնում այդ գայթակղությունը, հասկանում ես քեզ, այսինքն իսկ այն ժամանակ այդ ճանապարհները տարբեր էին հասնելու, եւ ուրիշ ձևեր էր ամեն ինչը հասնում գալիս տեղ։ Նույնիսկ այսինքն նայեք ձեր մասին, եթե ասեն այսօր մարդը նստած տեղը, մեկ էլ տեսնում է, մեկը իր մասին բան ասի, չէ՞, բայց հեշտ է լսում հեռախոսովորի մեկի համար, կամ իրան գալիս ասում են, կամ նամակ են ուղարկում կամ ասում են, այն ժամանակ չկար, չէ՞, այդ բանը, այդ հնարավորությունը այդքան արագ, ու ինքը ինչ տվեց, գայթակղվեց, ոգևորվեց, բան արդ, տվեց սպանեց դրան, հասկանում ես։ Ուրեմն անհրաժեշտ է, որ ամեն կերպ մենք փորձենք զարգացնել, մենք տարբեր զարգացման աստիճանների, ոգևորի մեջ է, մտավորի մեջ է, չէ՞, մեկը օրինակի համար ռուսերեն չգիտի, մյուսը լավ ռուսերեն գիտի, չէ՞, մեկը անգլերեն չգիտի, մյուսը գիտի, մեկը երգել չգիտի, մյուսը շատ օրինակապ երգում է, օրինակի համար, չէ՞, հնարավոր է։ Բայց դա չի նշում, բայց բոլորս կարող ենք զարգացնենք մեր երգնել, ես ինչի՞ ասում եք երգենք, օրինակ մենք չեմ կարող երգել, կարող ես երգել, չգիտես որ կարաս երգես, լսողությունը կարող է մի քիչ զարգացած չի դես, որտեղ չես երգել, կարող է ինչ ասեմ, ինչ է, ձայնդ քաշված, կարող է բառերը չգիտես, կարող է երբեք չես փորձել երգել, դրա համար չի ստացվում, ես մի անգամ պատմել եմ, չէ, բայց դու լսողություն, եթե լսում ես ինձ, եվ եթե դու խոսել գիտես, ուրեմն պիտի կարողանաս երգես, որտեղ երգելը ինչ է, երկար խոսել, ասենք բառը պիտի ասես միությունն է, ասում ես միությունն է, երկար ասեցի, չէ, նույն բառը, որոշակի ելևէջների մեջ եւ երկար ասեցի, օրինակի համար, ուրեմն երկար խոսելն է երգելը, դու գիտես, կարող զարգացնես ուրեմն, եթե ուզենաս, ուրեմն եւ պետք է մենք զարգացնենք, որտեղ քանի ապրում ենք այս աշխարհի վրա, մեր ֆիզիկականն է պիտի զարգացնենք, օրինակի համար, հիմի օրինակ ոմանք գող չեն, որ իրանք չաղացել են իմ նման, ոմանք կապ չունի, չաղացել է, էլի գող է, հասկացաք, դեցեք, հա, բայց ասենք ֆիզիկականը ուղղելա պետք, հիվանդությունը կան առաջանա, չէ, բայց ի՞նչ ապրել, բան ապրելա պետք, չէ, ուրեմն ֆիզիկականը զարգացնելա պետք, օրինակի համար, պետք է, թե չէ,
պետքա։ Նույնը կարա մտավոր ասեցի զարգացման բան, ուրեմն մենք պետք է ուրեմն փորձենք չմնալ տեղում, մենք պիտի զարգացնենք մեր կարողությունները, որ Աստված մեզ տվել է, ֆիզիկական, մտավոր, զգացմունքային եւ որը սոցիալական, հա։ Ով չի կարողանում մտածել եւ հարաբերությունը հաստատել այլ մարդկանց հետ, չի կարող նաեւ կյանքը լիարժեքներ վայելել։ Իսկ այդ հարաբերությունը սոցիալականացման մեջ է, պիտի կարողանաք դուք ուրեմն ձեր հարաբերությունները նաեւ մարդկանց հետ փոխել։ Եվ այս մեր դասերը պիտի օգնեն դրա համար։ Ուրեմն նայեք, եթե կիսատ լինի, այս անիվը անիվ չի։ Մի կես պտույտ կպտտպետ ոս շրխ կալու աչ է, համաձայն եք թե չէ, ուրեմն դրա համար, ուրեմն կոտրված չէ բիլի է, ուշադրությունը դարձրեք, պտտվում է այն դեպքում, երբ ամբողջական ձև ունի այդ անիվը, ինչպես որ այստեղ է, ուրեմն հեշտ է երեխի ձեր կարծիքով ջարդված անիվով առաջ գնալ, մեքենան խփելա, ծրվելա անիվը։ Այդ անիվով է քշել։ Ձեր տանկում։ Ա, ես էլ եմ քշել։ Երբ որ մի քիչ ծարմրված ա լինում, հեշտ ա լինում, հա որ կեսը մեր անիվը կարողանայր առաջ գնալ, չէր կարող գնալ։ Ուրեմն եթե որևէ մեկի, որևէ մի ոլորտը ձևավորված չի, նորմալ վիճակի մեջ չի, ինքը իրան թերիկը զգա։ Եվ այդ դատարկությունը անպայմանորեն պետք է լցնել։ Ես օրինակի համար նայեք, հիմա ոմանք ընտանիք եք կազմելու, ուզում սրան անդրադառնամ, կամ կազմել եք։ Հիմա նայեք, երեխեք, եթե ձեր կինը կամ ընկերուհին կամ ընկերը ուսում չի առել, անպայման մտածեք, որ ուսում առնի, քանի ջահել եք, մի սահմանափակեք, եթե սահմանափակեք, եկուս մյուսոր կփոշմանեք, իրապես, այսինքն ձգտեք, որ մտավոր զարգանա, որտեղ եթե մտավոր զարգացավ, օրինակ աղջիկը եթե մտավոր չզարգացավ, իր այդ դժվարը ապրելը, հավատացեք, դժվարը ապրելը, եթե մտավոր զարգանա, նորմալ է, եթե ամուսնացել եք ֆիզիկական ոլորտի համեմատում, հիմա ջահել ժամանակ տղեք, ձեզ եմ ասում, նայում եք աղջիկներին, չէ՞, թե չէ՞, ինչ ֆիզիկականի մեջ նայում, չէ՞, ճիշտ է խոսանք, թե՞, չի ասում, հա, բայց առաջինը դրան եք նայում, առաջինը դրան եք նայում, եկեք ընդունեք, եր տղամարդիկ այդպես են, առաջինը նայում են ֆիզիկականի, արտաքինին են նայում, աղջիկների մեջ, չէ, հետո որ ծանոթանան, բան կարող ասենք են հոգու մեջին է, որ հասկանաս, ես օրինակ լսել եմ մարդկանց, ասում եմ մի ընկերուհի ունենք, ասում եմ տղամարդիկ կարող ընկերուհի չունենա, բայց ունենում, այլի, ոչ թե ընկերուհի սիրուհի իմաստով, այլ ընկերուհի, ասում եմ ինքը շատ գեշ կներ, ասում տղամարդուց գեշ էր, հասկանում եք, արտաքինից, ասում եմ, բայց մենք բոլորս, ասում եմ, ուզում ենք մի րոպե իրա կողքի քայլեք, իրա հետ խոսեք, որտեղ ներկուս ասում եմ լեցուն մարդ էր, իրանից սովորելու բան կար, հաճել էր իրա հետ խոսելը, պես մարդկանց մարդիկ է կան, էլի հասկանում եք, բայց սկզբից ֆիզիկականին է նայել, հիմա ընտանիք եք կազմում, ձեր կանանց սպորտ դալիչ մտցրեք, ասեմ ինչի, որ հետո ինքը երբ որ օրինակ երեխաներ ունենա, փոփոխությունների ենթարկվի, ուրիշ կողմ չնայեք, նայեք, դա հոգևորից է գալիս, ֆիզիկական է, բայց նաև հոգևոր ձեր վերաբերմունքն է, ուրեմն որտեղ մարդիկ սովորաբար էլ եմ ասում, բոլոր մարդիկ, նույնիսկ աղջիկները, ուրեմն սկզբից տեսքին են նայում, դեմքին են նայում, ամենաառաջինն է, տենց ասեմ, հետո կարող է սկսեն ուրիշ բան նայել կամ ուրիշ բան գնահատել, ուրեմն սա շատ կարևոր է, որ ֆիզիկական զարգացում լինի, այդ անիվը կգնա առաջ, բայց այդ ամեն ինչը հոգևորով նաև լի սահմանավորված է, որը շատ ֆիզիկական լավ գեղեցիկ կարող է լինի, բայց երբ որ հոգևոր չունի դատարկությունը, այդ
fizik ականը ոչ այն կոտրված անի էլ վերևը չկա վերևը կա բայց այն պարկինը չկա շելերկումը վերջ հաստացանք ուրեմն գնացինք առաջ ուրեմն մի հատ վարժություն են հիմա ձեզ ուզում սկզբից տալիս եմ այստեղ հետո նայեք այստեղ գրած է հոգևոր այնտեղ գրած է ինչ ձեր վերևը ֆիզիկական եւ սոցիալական գիտեք թե ինչ կո գլխի վերևում է ինչ որ բան կա ի՞նչ է Հաճույքը դեր գրաֆանը։ Ահա։ Որը ինչ որ բաներ են պատրաստել ձեր վրա։ Խաբար չէ գնա ձեր գլխին ի՞նչ ա գալիս։ Դեց ասեմ։ Լավ։ Ուրեմն ձեր կարծիքով հիմա երեխեք, ձեր կարծիքով։ Հիմա վարժություն, որ դուք հոգևոր է բանը զանազան եք իրալիս։ Ուրեմն ձեր կարծիքով։ Ահա։ Հապուստի ընտրությունը ո՞ր ոլորտին է պատկանում։ Ֆիզիկական գործ։ Հա, նա տասեք։ Ֆիզիկական գործունքային է կնայ։ Հակուստը զգացմունքային։ Հիմնականը։ Լավ, մի րոպե դարձնու ենք, իմ ու չի տեղավորվում։ Սոցիալական է։ Փոխավորում։ Բայ, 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 լավ, դայ ուտե։ Չէ։ Հակուսի ընդրությունը մտավոր է։ Ֆիզիկական է։ Ֆիզիկական է։ Մտածում եմ ինչ։ Դե ինքը կարծես։ Եթե չասեմ ուղղակի ղարդեմ։ Եթե չասեմ ուղղակի ղարդեմ, ուղղակի այդ քո կարծիքով ֆիզիկական է, բայց կարելի է բոլորտերը մեջ տեղավորել։ Բայց ֆիզիկական է, չէ՞։ Աբրե քեսա տեսնենք հլա։ Ինչ չա։ Է, ֆիզիկական է։ Հլա մատ հետ գնանք։ Հա, քսի ֆիզիկական է։ Այո։ Մյուսը։ Ընկերների հետ հաղորդակցությունը։ Սոցիալական։ Հա։ Սոցիալական մտածող ֆիզիկական։ Դեսի դուր։ Սա խառը դուրս։ Սա դասից խառը դուրս։ Այս սոցիալական ֆիզիկան մտածող։ Ֆիզիկականը ինքը սոցիալականն է։ Ինքը սոցիալականն է։ Հարաբերությունների հարց հա դա սոցիալականն է։ Աշխատանքն է կարա լինի սոցիալական։ Լավ, դեր մեկը դեմ։ Չէ, սոցիալական։ Հա, բոլորի մասին չմտածեմ, որովհետև ամենից է կարող ինչ որ մի հատվածներ տեղադրեն։ Հա, որտեղ ձեր մեջ է, դա կարա կապ ունենա։ Ահա։ Բայց իրականում սոցիալական անկերների հետ հաղորդակցությունը։ Սոցիալականացված են ասում, չէ՞, սոցիում։ Սոցիում, չէ՞։ Հասարակություն, սոցիում։ Հիշողությունը։ Ох, մտա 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 Հա։ Շատախոսությունը։ Զգացմունքային աշատախոսությունը։ Հավատն առ Աստված։ Հոգևոր։ Հա։ Հոգևոր է գործը։ Այո, հոգևոր է։ Զրույցը դասընկերոջ չէ։ Սոցիալական։ Ոնդեղ կարդացի գեն ի՞նչ կա։ Գիգ կարդալ։ Զրույցը դասընկերոջ չէ, սոցիալական է։ Գիգ կարդալը։ Մտավոր։ Մտավոր է, ճիշտ է։ Մարկությունը։ Զգացմունքային։ Զգացմունքային։ Քայլելը։ Ֆիզիկական։ Սուրենին արդեն խփել է չիպը, նստել չի գործում։ Սա խոսում է բացի Սուրենին, բազմակողմած է։ Քայլել է Սուրեն։ Համաձայնում է։ Ինչ ասի դաշմեն։ Ֆիզիկական լավ։ Զարմանքը։ Զարմանքային համաձայն։ Զարմանքային է։ Մեկ գործելը։ Ինքը մտավոր է, որ դա է, որ մտավոր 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 ճիշտ եք ասում, դուք լավ եք մտածում։ Բայց իրականությամբ հոգևոր դաշտին է վերաբերում, մեր գործելը։ Հոգևոր։ Մենք չենք գործել։ Ո՞վ։
Evet, bir yaşlı bir yaş. Ne kadar zaman bir yaş yaşlı bir yaş. Ben işte ki bana göre. Ne kadar öyle? Ne kadar öyle mi mahkum için? Mada bura. Una puçuna asma. Boşta ne kadar öyle? Bun. Boşta gorzo puçuna. Ay ne kadar öyle? Una puçuna. Karo puçuna. Şöyle merzavoru hamdet. Parazit barere. İnkle yapıyor. Madavur. Madavur. Gaz sakalı. O da bir seksovurere parazit barere. Sözlagama. Sözlagama. Sözlümü ne seksovurere? Ayo yel, mayo yel var. Evet, evet, bantı. Kağıthabarı çünkü. Kağıthabarı çünkü kanunları. Sözlagama. Sanır vatske, ura, ne kalır ki? He? Fizikakan yap mıdavur? Fizikakan. Fizikakan, ha? Mıdavur sanır vatske. Mıdavur kutu. Sıtır biç mıtki meç, patke ha, bas artık sanır vatske. Öl bitki meççi, bitki dur sahi, az kapsak. Bana hoku da par kuçun. Hınka hoke var mı? Hoke var. Abrek. Hima. Kan yokken gel, kuços, vets, ut, tas, 12 14 15 3 3 հիմա բաժանվում եք ամեն մեկը կանգնում եք այդ ամեն մեկի տակ մենք զուժիկ եք նայ բաժանվել հա ես ձեզ տալիս եմ հիմա թուղթ 5 հատ թուղթ եմ տալիս ձեզ հա երեխեք Ara, ayşin çağ, hinda tuhta pek. İspanyol çağ, çünkü sana kalan, sana kalan tuzun mesajını. Çe, amen mi? An, amen mi kambin? Nat maati tetur. Bu emele kek, kek kek başan ve, ha? Uzmek var, duyeste. Mekek bile kafen? Ha, evet. Çe, mekek bile çırak, egat mekek bile çırak, egat nüterum. Ha. Արեք զույգերի չբաժանենք 4-ը դեռ զույգերի չբաժանենք հլա նոր են միացել ծածել մնացածը հիմա դերի չէ դուր նաց հա նաթը տան 5-ը չներ հա կրնի տեսա էսի վերջի վարժությունն ու նա պատված են պատվում ու վերջացնենք հիմա երեքեք նայեք հիմա եկեք սենց անենք Asa meg, el bu irek. Meg el bu. Çe. Asa meg, el bu. Meg, el bu. Yerek. Meg. Yerek. Meg. Meg. Çe, çıkar asın, hing mi diye asın. Ya. Sen meg. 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 El bu. Yerek, çoz. Hing. Direkt. Hing mi diye. Bu ne kadar? Meg. Meg. Yek, çoz. Hing, veç. Meg. Hing, meg. Meg. Yergo. Yerek. Çoz. Çoz. Daf. Uremen ekek sen. Meg ere havatumen ister. Havatek. Helek, helek. Helek esmi vazı çun anı. Meg ere stegen. Yerko sen bak. Koç hiç bazen ince zamana kavrapız dero kuşun emkansın. Asi şurca. Yerkus nere havatumen en bani takı. İreklere havak mı lan de? İreklere ayte, ayte. Ayte, ne kalık ayte. Yerotlere havak mı lan de? Ayte, bu da düzeste saat. Çoğurta fizik atanın ne? Çoğurta fizik atanın ne? Hinge de var işte. Ama ta yine kokuyor. İman ayet zehir hazdan arın çünkü vurna. Uşağı bir Ajava King Kamberi. Amel meket ne yap? Geri çuğun ek kan matit. Tuhta turur iş ya du. En mi kambit ur. Amel kambit ne yap tuhta pek. Hima arra çadıran ke zed inç na. Zedu vor volor di takik kanas. Metavor. Es müsa inç az. Metavor. Metavor. Hima duk vor kan hınara vura.
Ձեր ոլորտին վերաբերող բաներ եք գրում, մարդու վերաբերող։ Օրինական հոգևորը, սուրբ դիրք արդար, աղորքան եմ, չգիտեմ, պատարակի գնալ, հա։ Հոգևորի, դուք ամեն մեկը ինչի տակ որ կանգնացեք, դրա մասին կարա գրեք սանրվածք, չգիտեմ ընդեղ, ֆիզիկականը, սոցիալականը։ Գնացեք, գնացեք, իրանքով գրեք, մտածեք, ամեն մեկը մի բան արեք, մեկներ արձանագրեք։ Գոնե հնարավորինը շատ, լա տեսնեք ով է հաղթելու։ Արագ մոտիկ նստեք, մոտիկ նստեք, մի բան արա, եկեք մոտիկ։ Ցանկացած բան կարան գրենք, հոգևորի հետ կապված։ Չէ, ցանկացած բան որ ասեք, օրինակ մարդկային, ձերիչներ, մտավորը, մտավոր ինչ կա, գիր կարդալա, չգիտեմ, անաստեղություն արտասանելա, ինչ մտավոր ինչ գործ կարանք, ամեն մեկը մի բան գրեք, ծիծաղելա, հենց գասմունքայինները որտեղ էր, չէ սուր գրք հետ կապ, հա, կարա լինի, ոչ էր, ինչ կա կյանքում մտավոր անելու։ Լեզու սովորել օրինակ մտավոր ա թե չէ։ Այո, գրեք, լեզուն է սովորել։ Նստեք, նստեք ձեր տեղերը եթե ուզում եք, կամ կարնեք, գրականի խմբերով եք, լսեմ իմա խմբերով, ուրեմն ուզում ենք նա սկսենք ֆիզիկականից, ֆիզիկական ինչ գործողություններ գրեցիք այդ ոլորտի վերաբերող։ Ո՞վ է ներկայացնում, մի քիչ մոտ արի, Իգրան, խնդրեմ ասեք, ձեր ոլորտի անձերը կարող եք այդտեղ հագնվել, սանրվել, մարգվել, ուտել, քնել, քայլել, վազել, պարկել, տեսնել, կառուցել, նկարել, մշակել, ընկարգել, չրել, ընկարգելը հոգևորի մեջ ա, հետո վարել, գրել, ծածկվել, լվացկանել, լվացվել, լողանալ, տրել, թռնել, վիրակապել, դասից թռնել, Այո, այո։ Լավ զգալ, զգացմունքային նա։ Լավ զգալ, զգացմունքային նա։ Լավ զգալ, զգացմունքային նա։ Էլի զգալ։ Մի քիչ հոգևորը, զգացմունքային նա։ Լավ, ապրես ես մի խումբին, քանի հատ էր։ Երկու հատ է հանի, երկու հատ է հանի։ Դե հա, մի հետ են չեն ընգել, դե բախնել է պենց Իշկան? 27 Լավ, մյուսը
Յուսա սոցիալականը, սոցիալականով է։ Այո, սոցիալականի ներկայացուցիչներ։ Հավաքվել ընկերների հետ։ Ինչ։ Հավաքվել ընկերների հետ, այո։ Այո։ Երիտասարդությունն է ելել։ Ճամբար։ Մի քիչ հոգևոր է տա խփում, հա, բայց լավ է։ Այո։ Դիտամիկ կազմել։ Այո։ Աջակցություն սոցիալապես անապահով աշխատում։ Այո, սոցիալական է։ Այո, ճիշտ է, սոցիալական է։ Սպասարկում, սպասարկում։ Այո, սպասարկում, արի հասկացա։ Աշխատանքի ֆորումը։ Այո։ Լավ։ Սոցիալապես ակտիվ գործունեություն ասել։ Հարսության մասին մտածել, այդ ես եմ ասել։ Դա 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 Մի քիչ էլ միայն ասել ավելի հակառակ օգնել գտնել։ Այսինքն։ Ա քաշված։ Ա քաշված լինել, ա քաշված լինել, հասկացանք։ Հետո ներում եք քշնամիտ։ Լավ, լավ։ Այսքան 13։ Հետի սոցն է։ Սոցը հավասար է 13-ի։ Գնացինք։ Սոցիալական զգացմունքային։ Ո՞վ զգացմունքային։ Բարև, այս զգացմունքայիններ, հավաքեք։ Զգաց։ Մենք գրենք ուրախություն, դխություն, այո, բարգություն, այո, ամոթ, լավ, սեր, վտանգ, վիրավորանք, ցավ, հուսահատություն, ոգևորվածություն, զզվանք, լաց, ատելություն, ցիցափ։ Ամիս քնթավոր։ Բավարար։ Ուրախություն, անապ ուրախությունն ասի, նապը ցիցաղ, շուտ զրեկացի։ Այո։ 14, այո։ Գնացինք մյուսը, ով մնաց։ Չէ, ո՞նա։ Մտավոր։ Այո։ Ասո գնա տեսնեմ նա։ Աշխում եմ։ Հա։ Առաջին հերթին գնենք մտածել։ Մտածելը մտավորը, լավ։ Կարդալ։ Այո։ Լեզու սովորել։ Այո։ Ինքնաճանաչողություն։ Այո։ Օրինել։ Հա։ Խոսել հարցականի տակ ենք։ Հա, միտն ու խոսքը իր հետ կապ ունեն, ոչինչ։ Ստեղծագործել։ Այո։ Նկարել։ Ահա։ Ուսումնասիրել։ Ահա։ Կրթվել։ Ահա։ Գիրք կարդալ։ Այո։ Մտքով օգնել։ Հորդել է, ձեզի ասել։ Ասել, օգնել է դու մյուզիկալ դատը, մտքով օգնել։ Դա վետո, հասա։ Եվ երբակայել։ Հա, լավա։ Նա ասա, քանի ա տեղած։ 13։ Ասիրեք։ Հոգևոր։ Հոգևոր։ Տեսա գրասմիս ռամոս չի գավորել ավակում չի գավորել։ Չէ, լավ է, 13 միավորան չի։ Այո։ Սուրբ գրքի 560 եկեղեցի հաճախել, մագրվել, ապաշխարել, հավորվել, զղջան, հոստովանել, ուխտագնացությունների մասնակցել, պահ պահել, քարոզել, հոգևոր դասերի մասնակցել, ըհը, ավետիսներ փոխանցել։ Վայ, վայ, վայ։ Բավել եկեղեցաշինության Եթե ֆիզիկական չի, բայց երկրաշինությունն է։ Որը։ Երկրաշինությունը։ Ֆիզիկական է, ֆիզիկական։ Ահա, շինարարությունն է։ Քաղաքով։ Քաղաքով։ Եկեք։ Եկա։ Սոցիալական է քաղաքությունը։ Սոցիալական է, այդպես ջնջին։ Ա վերջը երկու հատն է, ասա։ Այդ եկեք դուս չաշ։ Չէ, չէ։ Կավորները հոգևոր չի։ Արեք, լավ։ Հիմա ձեր տեղերը նստեք։ Երկու պատմություն եմ բան անում ու վերջացնում եմ։ Ես ուզում եմ, որ ուրեմն ձեզանից մեկը օրինակի համար ով է լավ կարդում։ Դու ես լավ կարդում, չէ՞, հետ ասածը դու ես լավ։
Ուրեմն խնդրում եմ, ես մի հատ մոտեցու։ Ուրեմն խնդրեմ, որ դարձած էս բացումը։ Նայ, շատ առաջներում մի ծերունի իր թորնիկին բացահայտեց կարևոր ճշմարտություն։ Յուրաքանչյուր մարդու մեջ կա պայքար, որը շատ նման է երկու գայլերի պայքարին։ Առաջին գայլը ներկայացնում է չարը, նախանձը, խանդը, ափսոսանքը, եսասիրությունը, փառասիրությունը, սուտը։ Մյուս գայլը ներկայացնում է բարին, խաղաղություն, սեր, հույս, ճշմարտություն, բարություն և հավատարմություն։ Պապիկի խոսքերից մինչև հոգու խորքը հուզված թորնիկը մի պահ մտածեց և հետո հարցրեց. «Ի վերջո ո՞ր գայլն է հաղթում»։ Ծերունին ժպտաց և պատասխանեց. «Միշտ հաղթում է այն գայլը, ում դու կերակրում ես»։ Հասկացա՞ք։ Ուրեմն, սիրելի դեպք, Աստված ձեզ ստեղծել է յուրա հաղթում։ Երկակի և յուրաքանչյուր մարդուն ամեն մեկի տվել է իր հատուկ կարողությունները, զգացմունքները, զարգանալու բազմաթիվ հնարավորությունները, ամեն մեկի ձեր ձևով։ Ուրեմն, եթե հիշում եք, ես մեր դասի ամենասկզբում խոսեցի մի մարդու մասին, որը Գեդեոնն էր։ Այն դասին, ոչ թե այս դասին։ Ովքեր ներկա չեն եղել, գիտեն, Գեդեոնը, ուրեմն, ինքը ֆիզիկական իմաստով ունակություններ չուներ, թույլ էր ինքը, ֆիզիկական ուժեղ չէր օրինակի համար, բայց ինքը այլ էր Աստծո աչքերի առաջ, ուրիշ էր, այն որ ասում դու ուրիշ ես, է, ուրեմն Աստծո աչքերի առաջ ինքը այլ էր, Աստված նրա մեջ մի առանձնացնում էր մի առանձնահատուկ մի բան, տեսնում էր առանձնահատուկ մի բան, դա իր հոգու ուժն էր, այո ինքը աղքատ էր, ինքը ֆիզիկական կարողություններ չուներ, բայց ուներ հոգու ուժ, ուներ Աստծուն հնազանդվելու և ինչ-որ հանձնարարություն, եթե Աստված տար, այդ կատարելու կարողությունը ուներ։ Եվ Աստված չէր նայում, թե ինքը իր մասին ինչ ա մտածում, Աստված չէր նայում, թե ասենք ֆիզիկական իմաստով, սոցիալական իմաստով, ինքը ինչ ա կարծում իր մասին, ինքը չարաճճի սերս, ինքը դրա չի նայում, Աստված նայում է, թե այն ձեր մեջի են լավը, բարին տեսնում ա, և գիտի այդ լավը, բարին, ինչ-որ մարդիկ չեն տեսնում իրականության մեջ, բայց Աստված տեսնում ա, և գիտի, որ դուք դա կարող եք զարգացնել ձեր կյանքի մեջ և բարձրացնել, և հենց դուք, այսինքն ինքը ձեզ գիտի, ամեն մեկի գիտի, դուք կարող եք այդ լավը բարձրացնել ձեր մեջ։ Եվ դրա համար Գեդեոնին, օրինակ, տեսնելով այդ ամեն ինչի մեջ, յուրահատուկ առաքելություն տվեց, որն էր փրկել իր ժողովրդին Իսրայելին, թեև ինքն էլ կարծում էր, որ ինքը այդ անձնավորությունը չի, և Գեդեոնը իրապես հնազանդվելով և Աստծո խոսքով առաջնորդելով և Աստծուն լսելով գնաց այդ ճանապարհով և կարողացավ իր առաջ դրած խնդիրը ինքը լուծել։ Ուրեմն ես ուզում եմ, որ դուք ինչ էլ որ ձեր մասին կարծիք ունեք, դուք ձեզանից չհամաճեք երբեք։ Սոցիալական կյանքի ամեն մեկը մի պատմություն ունի, չէ՞, իր կյանքի մի պատմություն ունի, մի հատված, գուցե հասարակության մեջ չընդունված ինչ-որ մի բան է ձեր կյանքի պատմության մի հատվածը, կամ որոշակի սոցիալի մեջ ընդունված բան չի, բայց դուք ձեզանից մի ամաչեք, իմացեք, որ Աստված բոլոր մարդկանց արարիչն է, նա չի ամաչում ձեզանից, չի ամաչում, որ դուք կարգ այդպիսին եք, և ընդունում է մեզ այնպես, ինչպես որ ստեղծել է, և մենք ազատ ենք չարից ազատ լինելու, դժգոհություններից, դատապարտումներից հեռու լինելու մեջ։ Այսինքն, եթե ես ինչ-որ մի իրավիճակի մեջ եմ հայտնվել, դա չի նշանակում, որ ես չեմ կարա դուրս գամ այդտեղից, որտեղ ես ազատ մարդ եմ, Աստված այդ պարանը գցել է և ինձ կարա այդ վիճակից հանի և փոխի իմ ամբողջ կյանքը։ Ուրեմն, տեղ մի տվեք այն բաներին, որ դու թերանժեք եք, ինչ-որ բան ձեր մեջ լավ չի, կարակ ընդունեք, կարակ չընդունեք, կարակ ագրեսիվ ունեք, որ ասենք այդ թերանժեքության սինդրոմը ձեր մեջ չերևա, բայց այն ու ամենայնիվ դուք մի ընդունեք, որ դուք թեր արժեք եք,
ուրեմն տասկասներ հարուցող զգացմունքներ մի թողեք ձեր մեջ ձեր անձի վերաբերյալ, այլ փորձեք ուրեմն դրական հերոսներից, ոնց որ սրբերն են, եկեղեցու հայրերն են, աստվածաշնչային հերոսներն են, լավ օրինակներ վերցնել դրական հերոսներից և ձգտեք լավություն անել սոցիալականության մեջ, ուրեմն արիք գործել ձեր շրջապատիների համար, ձեր կողքիների համար, ինչը կօգնի, որ դուք չկենտրոնանաք ձեր թերությունների վրա, ուրեմն ամեն ինչի համար, ինչ որ դուք ունեք կյանքում, հարտվեք Աստծուն, Աստված ձեզ յուրահատուկ է ստեղծել, ենք մյուս դասերին խոսենք, ուրեմն ամեն ոլորտի մասին ֆիզիկականից սկսած առանձին, բայց այսօրվա համար այսքան միայն իրար հետ կհելնենք և հիմա կասենք այն մեր սրբերի աղոթքը, որ եկեղեցում շատ հաճախ ասում ենք իրար հետ, եկեղեցու ժամերության ժամանակ փառք տալու աղոթք է, որ ասում է փառք ես Աստված, փառք ես հարագս ամենայնի կամ ամեն բանի համար Տեր, փառք ես, եկեք ուրեմն իրար հետ ամեն բանի համար ասենք, գրաբար չասենք, փառք ես Աստված, փառք ես ամեն բանի համար Տեր, փառք ես, եկեք օրինակ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, փառք ես Աստված, փառք ես ամեն բանի համար Տեր, փառք ես, միություն է, միություն է, ուժը խորհրդավոր, մեկ կամք, մեկ սիրտ ու մեկ հոգի, մեզ միածուլող, միածուլող